Հարգելի հեռուստատուներ, հեռանկարի հյուրն այսօր Կովկասի ինստիտուտի փոխտնօրեն Սերգեյ Մինասյանն եւ մենք կզրուցենք վերջին օրերի արտաքին եւ ներքաղաքական զարգացումների մասին, կանադառնանք նաեւ Պուտին-Փաշինյան հանդիպմանը հնչած ուղերձներին, դրան հաջորդած իրադարձություններին։ Բարև ձեզ, պարոն Մինասյան, շնորհակալ ենք մեր հրավերը ընդունելու համար։ Եկեք սկսենք Օվերչուկի հայտարարությունից 2 օր առաջ հնչած այն մասին, որ եթե Հայաստանը անդամակցի Եվրամիությանը, ապա կդադարեցվի օդային հաղորդակցությունը Հայաստանի եւ Ռուսաստանի միջև։ Օվերչուկի խոսքերը այնպես հնչեցին, կարծես վաղը կամ մյուս օրը Հայաստանը արդեն պետք է դառնար Եվրամիության անդամ, թեև հասկանալի է, որ դրա համար գուցե տասնյակ տարիներ են դեռ պետք կամ առհասարակ փաստ չէ, որ Հայաստանը կարող է անդամակցել այդ միությանը։ Այդ դեպքում ինչու Օվերչուկը այդ մասին ասաց հենց հիմա։ Կարծում եմ պատճառը շատ պարզ է, ինչպես նաև ոչ միայն Օվերչուկի, այլ նաև շատ այլ բարձրաստիճան ռուսաստանցի պաշտոնյաների ուղերձները, այո, Հայաստանը դժվար թե մոտակա տարիներին դառնա Եվրամիության անդամ, բայց Հայաստանում շատ մոտակա անմիջապես օրերին կսկսվի նաև նախընտրական կամպանիան եւ այդ բոլոր հայտարարությունները բնականաբար ունեն ամենակարևոր ուղղվածություն դա ազդելու ներքաղաքական զարգացումներին եւ հասարակական մթնոլորտին Հայաստանում, ինչպես նաև կարծում եմ որոշ չափով անդրադառնալ Հայաստանի քաղաքական էլիտայի, ինչպես իշխող, այնպես էլ ընդդիմադիր էլիտայի դիրքավորումներին այս մոտակա 2 ամսվա ընթացքում։ Հասկանալի է, որ ընտրությունները մոտ են, իսկ Եվրամիության անդամակցությունը շատ հեռու։ Հիմա շատ է խոսում այդ հիբրիդային սպառնալիքների, հարձակումների մասին։ Օվերչուկի խոսքերը կարելի է այդ տրամաբանության մեջ դիտարկել։ Եթե համարենք, որ հիբրիդային պատերազմ խոսույթը դա մի հասկացություն է, որ վերջի տասնամյակներին անմիջապես կապված է Ռուսաստանի ոչ կինետիկ քաղաքական ազդեցության եւ գործողությունների հետ, ապա այո, չնայած որ մենք գիտենք եւ մասնագետները շատ լավ հասկանում են, որ հիբրիդային պատերազմ հասկացությունը մի քիչ ավելի բարդ, ասենք, տերմին է եւ երևույթ է եւ չի սահմանափակվում միայն Ռուսաստանի գործողություններով, բայց այնպես է ստացվել, որ հատկապես 2014 թվականի Ղրիմի հայտնի իրադարձություններից հետո հիբրիդային պատերազմների խոսույթը անմիջապես կապվում է Ռուսաստանի հետ։ Հետևաբար այդ տերմիններից ելնելով կարելի է դա անվանել հիբրիդային պատերազմ, իսկ կարելի է դա պարզապես նաև որակավորել Ռուսաստանի կողմից քարոզչական, տնտեսական, հոգեբանական ազդեցության էլեմենտներից մեկը, որոնք ունեն, ոնց որ նշեցի, ուղղակի հասցեատեր, դա ընտրական փուլում գտնվող կամ նախապատրաստվող Հայաստանի հասարակական քաղաքական շրջանակները։ Եվ կարծում եմ նաև ամբողջ հասարակությունը, որովհետև տեսեք, երևի թե Հայաստանում չկա ընտանիք, որը կապ չունենա Ռուսաստանի հետ, հարազատ, բարեկամ, չգիտեմ, որդի, հարևան, եւ ուղիղ թե անուղղակի այս ինֆորմացիան յուրաքանչյուրի ուղեղի գիտակցման եւ նաև կողմնորոշման վրա ազդում է։ Բնականաբար եւ այստեղ կարծում եմ նաև մենք կարանք կապենք այն հանդիպմանը, որը տեղի ունեցել վերջերս Հայաստանի եւ Ռուսաստանի ղեկավարների միջեւ, որտեղ նաեւ եւ ռուսական կողմը եւ հայկական կողմը ելներով իր առաջնահերթություններից նաեւ փորձել է օգտագործել եւ հանդիպման առիթը եւ հանդիպման բավականին ուշագրավ հրապարակային մասը համապատասխաններ, ուղերձներ ուղարկելու եւ ձեր նշված հասարակությանը, այդ թվում նաեւ Հայաստանի ընտրազանգվածի այն զգալի մասը, որ այս կամ այն ձևով մի կողմից կապված է եւ ունի որոշ, ասենք, առանձնահատուկ մոտեցումներ Ռուսաստանի հանդեպ, ինչպես նաեւ, ասենք, Հայաստանի ղեկավարի դեպքում նաեւ այն արձագանքները Պուտինի կամ նաեւ այլ իշխող ուժի ներկայացուցիչների արձագանքները նաեւ
այլ ասենք ռուսական մեսեջներին, որոնք որ արդեն ունեն այլ հասցեատեր եւ այդ հասցեատերը Հայաստանի հասարակության այն զգալի մասն է, համաձայն վերջի հաշվարկների մոտավորապես 40-45%, որոնք որ Հայաստանի եւ Ռուսաստանի հարաբերությունները որակավորում արդվազն բավականին զգուշավոր, բավականին լարված, ինչը գիտեք նաև կապվում է 20 եւ 23 թվականի հայտնի իրադարձությունների հետ։ Շատ է մեկնաբանվում նաև Պուտինի այն խոսքը, որը գազին էր վերաբերում, մի մասը ասում է, որ սա ուղղակի փաստերի ֆիքսում էր, որ Հայաստանին 3 անգամից ավելի քիչ գնով է գազ վաճառում 177.5 հազար խորանարդ մետրի դիմաց, իսկ Եվրոպայում կամ եվրոպական երկրներին շատ ավելի անգամ։ Սա ուղղակի փաստերի ֆիքսում էր, թե ակնարկ էր, որ գազն էլ կարող է թանկանալ։ Դա ակնհայտ փաստի ֆիքսումներ, որը բնականաբար ուներ այդ նպատակը նաև համապատասխան հասցեատերերին, հասցեատերերը կարող եւ Հայաստանի իշխանությունները լինեն եւ այդ գազի սպառողները, այսինքն Հայաստանի հասարակությանը, որ այո, որոշ դեպքում այս հարցերը կարան այլ ձևով մեկնաբանել։ Եվ մենք հետխորհրդային տարածքում ունենք բազմաթիվ նման օրինակներ, երբ որ էներգետիկ ռեսուրսները եւ էներգետիկ ռեսուրսների մի կողմից, ասենք, ավելի նպաստավոր գները մի կողմից կարան նպաստեն ԱՊՀ երկրների հետ Ռուսաստանի ձևաչափին եւ հակառակը կարան օգտագործվեն որպես լծակ։ Հետևաբար դիվանագիտական այդ բառապաշարը ուներ իր նշանակությունը, բայց նաեւ ուներ իր համապատասխան քաղաքական համատեքստը։ Մենք կարող ենք մտածել, որ այդ լծակները շատ են, չէ՞, տեսեք, ավիահաղորդակցության եւ գազի մասին խոսեցինք, բայց հանկարծ կարող է Լարսը փակվել Հայաստանի համար կամ Ցորենի դեպի Հայաստան արտահանման հետ կապված խնդիրներ առաջանալ կամ վառելիքի կամ, չգիտեմ, երկաթուղու կամ ատոմակայանի, սա բոլոր այն թելերն են, որոնցով Հայաստանը նու կախում կամ կապվածություն ունի Ռուսաստանի հետ։ Դուք նշեցիք բազմաթիվ կետեր, բայց նաև չնշեցիք դեռ մեզ համար կարևոր նշանակություն նաև անվտանգային ոլորտը, որը որ նույնպես կարա ակտուալիզանա հատկապես Իրանի շուրջ տեղի ունեցող այս գործընթացների եւ դրանց հնարավոր ազդեցությանը Հարավային Կովկասի եւ անմիջապես Հայաստանի անվտանգության վրա։ Այսինքն Ռուսաստանը կարող է անվտանգության շուրջ երաշխիքներ նորից Հայաստանի համար, չգիտեմ, առաջարկի առաջ բերի եւ երաշխիքներ եւ հակառակը։ Որովհետեւ այս կողմից այս վերջի շրջանի կոնֆլիկտը կամ հարաբերությունների լարումը սրացում են անվտանգային այդ բաղադրիչի շուրջ էր, երբ որ այդ ՕԴԿԲ-ն կամ ՀԱՊԿ ջերմուկի հետ կապված իրադարձությունների ժամանակ իրեն այնքան էլ ճիշտ բնականաբար, բայց Հայաստանի անվտանգային խնդիրները չվերջացան ջերմուկի կամ Արցախի շուրջ այդ իրադարձություններով եւ մեր տարածաշրջանը այդ առումով շարունակում է բավականին վտանգավոր մնալ եւ մեր տարածաշրջանի երկրների համար եւ նաեւ հաշվի առնելով ներգրավվածություն արտաքին դերակատարների այդ թվում նաև Իրանի շուրջ զարգացումների համատեքստում։ Հետևաբար, այո, այն անվտանգային խնդիրները, որոնք որ նաև որոշ չափով անդրադարձան Հայաստանի ներսում, Հայաստանի հասարակության կողմից Ռուսաստանի այս համապատասխան ընկալմանը, դա չի նշանակում, որ այս անվտանգային գործընթացները դրանով ավարտվել են եւ կան բազմաթիվ զգայուն կետեր, որը որ ոչ միայն Ռուսաստանը, այլ նաև հայտնի մեր այլ հարևաններ կարող այս կամ այն ձևով օգտագործել, այդ թվում նաև նախընտրական եւ հետընտրական գործընթացների համատեքստով։ Պարոն Մինասյան, լծակների մասին կամ սպառնալիքների, տնտեսական սպառնալիքների մասին խոսելը այլ բան է, դրանք կիրառել այլ բան եւ այստեղ էլ փորձագիտական համայնքը կարծես երկու մասի է բաժանված, մի մասը ասում է, որ դրանք ընդհանրապես սպառնալիքներ են եւ Ռուսաստանը երբեք այդ սպառնալիքները գործի չի վերացի, չի կիրառի, որովհետեւ նախ եւ առաջ իրեն էլ է դա վնասում, որովհետեւ այսօրվա Ռուսաստանը 7-8 10 տարի առաջվա Ռուսաստանը չէ եւ ինքը բազմաթիվ տնտեսական խնդիրների եւ սահմանափակումների մեջ է, այսինքն դրան ավելացնել լրացուցիչ եւս խնդիր Ռուսաստանը չի գնա այդ քայլին։ Երկու կետն էլ ունեն համապատասխան վերլուծական ասենք հիմք, բայց դրա հետ մեկտեղ մենք պիտի հասկանանք, որ այդ սպառնալիքների իրագործումը առավելևս այդ
աստիճանի սպառնալիքները, դա փաստացի մեկամյա օգտագործման միջոց է քաղաքական։ Եվ մենք հիշում ենք, որ շատ դեպքերում, օրինակ մեր հարևան Վրաստանի դեպքում, երբեմն Ադրբեջանի, միջև ինչ-որ մի շրջան Ուկրաինայի, Մոլդովայի, նույնիսկ Բելարուսի դեմ այդ սպառնալիքները տարբեր ձևով օգտագործվել են եւ ընդհանուր առմամբ դրանց իրագործումը եւ էֆեկտիվությունը այդքան էլ վճռական դեր չէր խաղացել, եթե կա հասարակության եւ քաղաքական ուժերի միջև որոշ չափով միասնություն այդ սպառնալիքներին հակադրվելու։ Բայց այստեղ մի կարևոր հանգամանք եւս ես պիտի նշեմ, մենք պիտի հասկանանք, որ այո, Ռուսաստանը շահագրգռված է եւ Հայաստանում եւ Հարավային Կովկասում իր դիրքերի պահպանմանը, բայց նաեւ Ռուսաստանի ռեսուրսների զգալի մասը, այդ թվում նաև ձեր նշած, այսպես կոչված հիբրիդային պատերազմի իրագործման, պարզապես ֆինանսական, տնտեսական, քաղաքական եւ այլ ռեսուրսները այս պայն ուղղված են եւ կենտրոնացված են Մոսկվայի համար ավելի կարևոր ուղղվածությամբ, դա այն է Ուկրաինան, դա Մոլդովան, որը որ նույնպես հանդիսանում է Ռուսաստանի համար այսպես կոչված ուկրաինական кейսի ֆայլի մի մասը, դա ընդհանուր առմամբ արևմտյան ուղղվածություն է։ Եվ այս ֆոնի վրա արդյոք միջև, ասենք, սպասվող Հայաստանում հունիսյան խորհրդանական ընտրություններում արդյոք Ռուսաստանը ոչ միայն հնարավորություն, այլ ամենակարևորը քաղաքական ցանկություն եւ կամք կունենա այդ ռեսուրսները Ուկրաինայից փոխել եւ կենտրոնացնել Հայաստանի վրա, այս հարցը ինձ համար բաց է, ես այդ պատասխանը չունեմ եւ նաեւ հասկանալի է, որ բացի նրանից զարգացումները շատ դինամիկ են տեղի ունենում եւ ուկրաինական ուղղությամբ եւ մերձավոր եւ Արևմուտք Ռուսաստան, ասենք, համատեքստում եւ այստեղ նաեւ շատ բան կախված կլինի, թե մոտակա 1-1.5 ամսվա ընթացքում Ռուսաստանը արդյոք գնահատելու է Հայաստանի հետ այս գործընթացը շատ ակտուալ եւ շատ արագ օպերատիվ ինչ-որ արձագանքների անհրաժեշտության գոտի, թե այն ինչի մասին որ խոսվում է, դա կարա իրականության դառնա, օրինակ հունիսի 8-ից սկսած։ Արմեն Ասյան, տեսեք ակնհայտ է, որ հայաստանյան ընտրությունները միևնույն չեն Ռուսաստանի համար, այսինքն ավելի նույնիսկ հետաքրքիր են, կարևոր են եւ ակնհայտ է, որ նույնը նաեւ Միացյալ Նահանգների կամ Արևմուտքի պարագայում, այսինքն ոչ մեկը անտարբեր չեն ներքաղաքական մեր զարգացումներին, հետեւաբար ընտրությունները Հայաստանում ուղղակի ինչ որ ներքաղաքական process չեն, այլ ավելի գլոբալ հակամարտություն կամ արճակատում գերտերությունների միջև։ Իրականում, չգիտեմ, դա լավ է, թե վատ է, երևի թե ավելի շատ վատ է, 26 թվականի խորհրդանական ընտրությունները երևի թե Հայաստանի նորագույն պատմության մեջ առաջի ընտրություններն են, որտեղ որ մենք ակնհայտ տեսնում ենք աշխարհաքաղաքական բաժանում, այսինքն պրո-արևմտյան կամ ավելի շատ նաև պրո-եվրոպական, բայց ամերիկյան բաղադրիչով իշխանական մոտեցումները, որոնք որ նաև իր մեջ ներառում այսպես կոչված խաղաղության օրակարգի թեզը, եւ մյուս կողմից նաև պրո-ռուսական եւ ավելի շատ ընդդիմադիր դաշտի ուղղությունը։ Կրկնում եմ, իմ գնահատմամբ ամբողջ հետխորհրդային շրջանում երբեք աշխարհաքաղաքական ընտրության այս հարցը այդքան լուրջ ներքաղաքական դիսկուրսի եւ հայտարարությունների երբեմն գործողությունների մեջ չէր դրսևորում, ոնց որ դա տեղի ունենում այս պահին, բնականաբար դա նաև բերում է ինչպես ուշադրության մեծացման արտաքին բոլոր դերակատարների կողմից, այդպես էլ նաև բերում է համապատասխան ներգրավման, ճնշման նաև նույն այդ աշխարհաքաղաքական դերակատարների կողմից։ Գնալով ներքաղաքական վիճակը լարվում է, Արմեն Ասյան, հասկանալի է, դա ինչ որտեղ բնական է նախընտրական շրջանում, բայց ամեն ինչ անում են մեր իշխանությունները, որպեսզի մենք հունիսի 7-ին կամ մինչև հունիսի 7 հասնենք առանց ցնցումների։ Թե սա այնպիսի հարց է, խնդիր, որը կախված չէ միայն իշխանություններից։ Բնականաբար դա կախված չի ոչ միայն իշխանություններից եւ բնականաբար շատ դժվար է նման բավականին լուրջ եւ թեժացող ներքաղաքական, ասենք, պատկերում նաև սպասել, որ ընտրությունները լիովին, ասենք, առանց ցնցումների են տեղի ունենալու, բայց բնականաբար դա նաև կախված կլինի, թե
ինչ արդյունքներ կունենան կամ ցույց կտան քաղաքական ուժերը հունիսի 7-ի 8-ի գիշերը։ Նույնիսկ եթե այդ ամբողջ ընթացքը լինի առանց ցնցումների, մենք կարող ենք հետ ցնցումների նաև վտանգի մասին խոսել, որովհետև ենթադրենք ինչ-որ քաղաքական ուժերից կամ ուղղություններից մեկը վերջո հաղթելու է այս ընտրություններում եւ կա այսպիսի շատ մոտավոր պատկերացում, թե որ քաղաքական ուժի հաղթանակի դեպքում մոտավորապես ինչ իրավիճակ կլինի եւ Հայաստանի ներսում եւ Հայաստանի շուրջ։ Դե համենայնդեպս այս պայն, եթե հիմնվենք վերջի այն հարցումների փետրվարի կեսի, ասենք հայտնի այդ թվերին իշխող կուսակցությունը ունի բավականին տեսանելի առավելություն, դա կարա փոխվի, այդ թվում նաև աշխարհական այս զարգացումների, նշված այդ նաև տնտեսական լծակների ճնշման եւ քարոզչական մեքենաների աշխատանքի արդյունքում, բայց հասկանալի է, որ եթե իշխող կուսակցությունը ստանա մեծամասնություն եւ այդ մեծամասնության թվերը լինեն տպավորիչ, ապա դժվար թե կարելի է ենթադրել ինչ-որ քաղաքական լուրջ զարգացում եւ հակառակը, եթե այդ թվերը այդքան էլ համոզիչ չլինեն, հատկապես ընդդիմադիր դաշտի համար, ապա այդ դեպքում կարծում եմ ամենայն դեպս արձագանքը կարա մի քիչ այլ լինի։ Այսինքն հնարավոր է հանգիստ վիճակ լինի որևէ ուժի, այսպես ասենք, մաքուր հաղթանակի դեպքում, եթե բավականին առավելությամբ այսպես տպավորիչ։ Մենք տեսնում ենք, որ եւ 18 թվականի ընտրությունները եւ 21 թվականի ընտրությունները չբերեցին որևէ լուրջ հետ ընտրական զարգացումների։ Կարծում եմ դա նաև բնականաբար պայմանավորված էր նրանով, որ իշխող կուսակցությունը բավականին համոզիչ թվեր էր ցուցաբերել այդ ընտրությունների արդյունքում։ Արդյոք այս պահին մենք կունենանք նաև նմանատիպ իրավիճակ հունիսի 7-ի ընտրությունների արդյունքում, ցույց կտան նաև այս ընտրական արշավի զարգացումները, կրկնում եմ, այս պահի դրությամբ այն հարցումները, որոնք որ կան, բավականին համոզիչ ցույց են տալիս իշխող կուսակցության հնարավորությունը ստանալ մեծամասնություն խորհրդարանում, բայց այս պատկերը պարզա կարա փոխվի կապված տարբեր, ասենք, զարգացումներից, տարբեր ռազմավարություններից, որոնք որ քաղաքական ուժերը կփորձեն օգտագործել եւ իրականացնել ընտրական կամպանիայի ժամանակ եւ այո ոչ պակաս նաեւ բոլոր շահագրգռված եւ ոչ այնքան շահագրգռված արտաքին դերակատարների քայլերից եւ այդ քայլերի ազդեցությունից։ Շնորհակալություն, մենք հարցել եւ ավարտենք, պարոն Մինասյան, այ պայքարող ուժերի համար որն է մեծ ամենակարևոր խաղակարգը, դա խաղաղության օրակարգն է, թե տնտեսական մի շարք այս փոփոխությունները, որովհետև եթե իշխանությունները ասում են խաղաղության օրակարգի մասին, ընդդիմությունները պնդում են, որ դուք ամենակիչը իրավունք ունեք խոսելու խաղաղության մասին, որովհետև բոլոր դեպքերը 20-ից սկսված Սևլիչ եւ այլն ջերմուկ բոլորը տեղի են ունեցել ձեր իշխանության օրոք։ Իրականում պիտի նշենք, որ, ասենք, անցած տարվա օգոստոսյան այդ Վաշինգտոնյան պայմանավորվածությունները համաձայն այն հաշվարկների, համեմատական հաշվարկների, որոնք որ կային հարցումներին անցած տարվա ամռանը եւ, ասենք, փետրվարի, ցույց են տալիս, որ այդ պայմանավորվածությունները նույնիսկ այն հանգամանք հաշվարկները, որ չեն լիովին իրագործել եւ դա ավելի շատ նախաստորագրված կամ հայտարարված ինչ-որ գործընթացներ են, արդեն տվել են 10-ից 12% աջակցություն իշխող ուժին։ Այսինքն այդ հանգամանքը չափազանց կարևոր է եւ պատահական չի, որ նաեւ իշխող կուսակցությունը փորձում է մաքսիմալ այդ խաղաղության խաղակարգը, եթե կարելի ասել, նույնիսկ որպես քարոզչական բայց շատ էֆեկտիվ միջոց օգտագործել նախընտրական պայքարում, որտեղ ակնհայտ է դա եւ դա նաեւ համապատասխանում է ֆորմալ տրամաբանությանը, որ այդ դերը խաղում է, բայց մյուս կողմից նաեւ մենք նկատում ենք, որ ընդդիմադիր դաշտը հասկանալով նաեւ այս հանգամանքը
փորձում է որոշ չափով շեղել նաև ուշադրությունը սոցիալ-տնտեսական հարցերին, որտեղ որ հասկանալի է, որ իշխանությունը արդեն իսկ ակնհայտորեն ավելի խոցելի է յուրաքանչյուր դեպքում, որտեղ հանդիսանալը ոչ այդքան էլ հարուստ երկիր եւ բավականին լուրջ սոցիալ-տնտեսական խնդիրներով ավելի խոցելի է եւ ընդդիմադիր դաշտի մի մասը նաեւ փորձում է ուշադրություն դարձնել այդ հանգամանքի վրա, մի կողմից քննադատելով իշխող ուժը, մյուս կողմից առաջարկներ եւ հույսեր առաջարկելով ընտրազանգվածին, որ իշխանության գալու դեպքում կարա զգալիորեն փոխի սոցիալ-տնտեսական իրավիճակը Հայաստանում։ Այստեղ կարծում եմ տրամաբանությունը եւ ռազմավարությունը ինչպես առաջատար ընդդիմադիր, այնպես էլ իշխող կուսակցության դեպքում բավականին ակնհայտ է։ Շնորհակալություն, պարոն Մինասյան, այսքանը հարգելի հեռուստատողներ, մեր հյուրն էր Կովկասի ինստիտուտի փոխտնօրեն Սերգեյ Մինասյանը։